Այն, ինչ լիազորվեց աշակերտներին, այժմ ներհատուկ է մեզ, դրված է մեր մեջ։ Մենք իշխանություն ունենք օձերի և կարիճների և թշնամու ողջ զորության վրա, և ոչինչ չի վնասի մեզ։ Եվ Հակոբոսի 4-րդ գլուխ 7-րդ խոսքում ասվում է. հնազանդվեք Աստծուն, հակառակ կանգնեք սատանային, եթե նա հայտնվի և նա կփախչի։ Ցանկացած հավատացյալ կարող է անել դա։ Ցանկացած հավատացյալ կարող է դա անել։ Հնազանդվիր Աստծուն, հակառակ կանգնիր քաղցկեղին, և այն կփախչի։ Հակառակ կանգնիր արտրիտին, և այն կփախչի։ Հակառակ կանգնիր շաքարախտին, և այն կփախչի։ Հակառակ կանգնիր ցանկացած բանի, որը դուրս է գալիս քո դեմ, և այն կփախչի։ Դու պետք է իմանաս, թե ով ես դու պետք է հասկանաս քո ինքնությունը, արդարությունը, իշխանությունը։ Հավատքը բխում է իշխանությունից։ Ուրեմն, եթե քո մարմնում կա քաղցկեղ, ինչու չես վերցնում իշխանություն դրա վրա։ Դու ունես համազգեստ, դու ունես կրծքանշան, դու ունես ատրճանակ, դու ունես հոգու պարգևները, դու ունես Աստծո խոսքը, դու ունես խոստումները, դու ունես պարազինությունը, դու ունես կապելու և արձակելու զորությունը, դու ունես արքայության բանալիները, դու ունես ավելի լավ ուխտ, դու ունես Հիսուսի արյունը, ինչու չես սպանում այդ քաղցկեղին։ Դե, եթե Էնդրյուն աղոթի ինձ համար, ես ուզում եմ, որ Էնդրյուն աղոթի։ Աստված օրհնի քեզ, սակայն հենց դա է խնդիրը։ Դու սպանիր քաղցկեղին։ Դու վերցրու իշխանություն։ Մենք ունեինք մի մալթական պուդել, մալթիպու, այն խելոք շնիկ էր։ Այդ խելացի շնիկը գիտեր կահույքի կանոնների մասին։ Նրան չէր կարելի բարձրանալ կահույքի վրա։ Ուստի եթե ես գայի տուն, բարձրանայի իմ ննջասենյակ ու տեսնեի Լոլային մահճակալիս վրա, ես նրան կասեի. Լոլա, իջիր մահճակալի վրայից։ Եվ նա առաջ կգար ու կցատկեր մահճակալից, որովհետև ես ճանաչում էի նրան, իսկ նա ինձ։ Հիմա, եթե ես մի օր գայի տուն, մտնեի ննջասենյակ և տեսնեի, որ մահճակալից մի հսկա փիթբուլ է պառկած, առաջին հարցը կլիներ այն, թե ուր է Լոլան։ Այս դեպքում իրավիճակը մի փոքր այլ է, ուստի ես կասեի. լավ շնիկ, կիջնես մահճակալից։ Իսկ հետո լսեք, սա կարևոր է, ես ետ կքայլեի ու կսպասեի, թե ինչ է տեղի ունենալու։ Լոլայի դեպքում գիտեի, թե ինչ կկատարվեր։ Լոլայի հետ ես հավատքով էի քայլում։ Նա հնազանդվելու էր իմ խոսքին։ Սակայն Փիթբուլի դեպքում ես կասեի նույն բառերը, սակայն ետ կքայլեի ու կսպասեի, թե ինչ կկատարվեր։ Ես հավատքի ոլորտից կանցնեի դեպի տեսողական ոլորտ, որովհետև ես չեմ ճանաչում այդ շանը։ Ես չեմ ճանաչում նրան։ Ես չգիտեմ, թե ինչ իշխանություն ունեմ այդ շան վրա։ Ես գիտեմ, թե ինչ իշխանություն ունեմ փոքրիկ շնիկի վրա։ Եթե բժիշկն ասում է, որ դա բրոնխիտ է, այն կանցնի 2 շաբաթից, ապա ես Հիսուսի անունով իշխանություն եմ վերցնում բրոնխիտի վրա, և 2 շաբաթից ես ապաքինվում եմ։ Բայց եթե նա ասում է, որ դա 4-րդ աստիճանի թոքերի քաղցկեղ է, ապա դու սաստում ես այդ քաղցկեղին ու հետևում, թե ինչ կլինի, և տեսնում ես, որ այն դեռ կա։ Ինչու ենք մենք այդպես վարվում, որովհետև չունենք իշխանության այն նույն զգացողությունը, որ ունեինք փոքրիկ շան նկատմամբ։ Այս շանը մենք չենք ճանաչում, դրա համար էլ սկսում ենք շարժվել երևույթով, այլ ոչ թե հավատքով, որովհետև մենք իրականում չենք հասկացել այն, որ երբ նա նստեց, մենք էլ նրա հետ նստեցինք։ Եթե մենք հասկանայինք, թե ինչ է նշանակում նրա հետ նստել երկնային վայրերում, ապա ոչ մի շուն չէր կարողանա հակառակ կանգնել մեր խոսքի իշխանությանը։ Ոչ մի հիվանդություն չէր կարողանա բնակվել քո մարմնում, ինչու, որովհետև նա նստեց և դու նստեցիր։ Եվ ամբողջ իշխանությունը տրվեց քեզ։ Ամբողջ իշխանությունը դրվեց քո մեջ, և քեզ ընդամենը հարկավոր է խոսել խոսքը,
Ու պետք չէ որ սպասես թե ինչ կկատարվի, դու արդեն գիտես թե ինչ է կատարվելու, որովհետև դու գիտես, որ ունես համազգեստ, դու գիտես, որ ունես կրծքանշան եւ ատրճանակ։ Հիսուսի անունով քաղցկեղ դու պետք է հեռանաս։ Հիսուսի անունով ինչ էլ լինի, արտրիտ, երիկամային հիվանդություն, սրտի հիվանդություն, ոչ, դու չես կարող ապրել այս տանը եւ դու սկսում ես բորբոքվել։ Դու սկսում ես բարկանալ, որովհետև նման բան չպետք է ապրի քո տանը։ Եվ միակ պատճառը, որ այն կա, անտեղյակությունն է կամ նրան ինչ-որ կերպ թույլտվություն տալը։ Հիվանդությունը, քայքայումը եւ կորուստը քո կյանքից կխլեն այնքան, որքան դու հոժար ես տալ։ Դու կարող ես սա գրի առնել։ Հիվանդությունը, քայքայումը եւ կորուստը քո կյանքից կխլեն այնքան, որքան դու հոժար ես տալ։ Մեզանից ոմանք իրականում իրենց կյանքից հսկայական զոհաբերություններ են մատուցում քայքայմանը եւ հիվանդությանը։ Մենք ավելի շատ տեղի ենք տալիս, քան տասանորդ ենք տալիս։ Մենք տալիս ենք տարիներ, մենք տալիս ենք ճակատագրեր, մենք տալիս ենք նպատակներ, մենք տալիս ենք այն ամենը, ինչ Աստված ներդրել է մեր մեջ, որովհետև մենք չգիտենք, թե ով ենք մենք, եւ չգիտենք, որ մենք նստել ենք, մենք չգիտենք, որ ամեն բան կատարված է։ Ամեն բան ավարտվել է, մենք չենք հասկացել Քրիստոսի հայտնությունը մեզանում, մենք չենք հասկացել Աստծո խոսքի իշխանությունը, մենք չգիտենք, թե ինչ է տեղի ունենում, մենք պարզապես փորձում ենք ապաքինվել, որովհետև այնքան շատ է ցավում։ Ուզում ենք, որ ցավը հեռանա։ Ոչ, դու ունես ճակատագիր, դու ունես նպատակ եւ դու պետք է բարկանաս, որ ինչ որ բան խլում է քեզանից քո կյանքը, խլում է քո ճակատագիրը, խլում է քո նպատակը, եւ դրա պատճառն այն է, որ դու չես հասկացել, թե ով ես դու։ Էնդրյուն գիտի, թե ով է ինքը։ Երբ սեփականատերը մտնում է իր ձեռնարկություն եւ սկսում հրամաններ տալ, աշխատողները գիտեն, որ նա սեփականատերն է եւ հնազանդվում են նրան։ Նրանք անում են այն, ինչ սեփականատերը ցանկանում է։ Հիսուսը սովորեցրեց այս մասին Ղուկասի ավետարանի 17-րդ գլխում։ Եկեք բացենք Աստվածաշունչը եւ կարդանք 5-րդ խոսքը։ Ղուկաս 17-ի 5-րդ խոսք։ Այն ասում է. «Եվ առաքյալներն ասացին Տիրոջը. մեր հավատքն ավելացրու։ Եվ Տերն ասաց. եթե մանանեխի հատիչափ հավատք ունենայիք, ես գիտեմ, որ սովորաբար սովորեցնում են, որ խոսքն այստեղ վերաբերում է չափին։ Սակայն վստահ չեմ, դա ավելի շատ չափին է վերաբերում, թե գործառույթին, ֆունկցիային, որն է սերմի գործառույթը։ Երբ է սերմն իրականացնում իր նպատակը, երբ այն ցանվում է, ինչպես ես դու հավատքի սերմ ցանում կամ տնկում, դու խոսում ես։ Մենք կտեսնենք դա։ Եթե մանանեխի հատիչափ հավատք ունենայիք այս թզենուն կասեիք պոկվիր, այս թզենուն կասեիք պոկվիր եւ ծովի մեջ տնկվիր եւ նա կհնազանդվեր ձեզ։ Ես չեմ լսել, որ այս մասին սովորեցնեն շատ եկեղեցիներում։ Դե եթե Աստծո կամքը լինի, եթե նա մեկ օր արթնանա եւ բարկանա թզենու ծառի վրա, ապա միգուցե սակայն հնարավոր է, որ դա նրա կամքը չէ։ Ոչ, Հիսուսն ասաց, ինչ էլ ցանկանաք, աղոթեք եւ հավատացեք, որ ունեք եւ դուք կունենաք։ Հիսուսն ասաց, որ եթե սարին ասեք, որ այն տեղաշարժվի ու չերկմտեք ձեր սրտում, այն կտեղաշարժվի։ Նա այստեղ ասում է, որ եթե դու ունես հավատք, ապա այն նման է սերմի, իսկ ինչ ես դու անում սերմի հետ։ Տնկում ես։ Ինչպես ես տնկում հավատքը, խոսելով։ Եթե դու խոսես այս ծառի հետ, ապա այն կհնազանդվի քեզ եւ հետո նա շարունակում է։ Բայց ձեզանից ով է, որ մի հողագործ կամ հովիվ ծառա ունենա, որ երբ որ հանդից գատուն մտնի, շուտով ասի նրան, թե եկ սեղան նստիր։ Այլ չի ասի նրան, թե պատրաստիր ինչ որ իրիկունս պիտի ուտեմ եւ գոտիդ կապիր ինձ ծառայիր, մինչեւ որ ուտեմ եւ խմեմ եւ հետո դու էլ կուտես եւ կխմես։ Միթե այն ծառայից շնորհակալ կլինի, որ այն բոլոր իրեն հրամայվածներին առավ, չկարծեմ։ Նա ծառա ունենալը համեմատում է հավատք ունենալու հետ։ Եթե դու ծառա ունես, դու նրան ասում ես ինչ անել։ Երբ նա դա անում է, ասում ես, թե հաջորդը ինչ անի, հապա հաջորդը եւ այդպես շարունակ։ Եվ դու տոնախմբություն չես անում, խնջույք չես կազմակերպում այն բանի համար, որ նա ինչ որ բան է անում։ Դու ակնկալում ես դա, երբ ես խոսում եմ մահճակալին նստած իմ շան հետ, ապա ակնկալում եմ, որ նա մահճակալից ցատկելու է ներքև։ Երբ ես խոսում եմ իրավիճակների հետ, ես ակնկալում եմ, որ դրանք տեղաշարժվելու են, որովհետև ես խոսել եմ։ Իմ ներսում գտնվող Աստծո հոգին է խոսել։ Ինձանից հավատք է դուրս եկել։ Ինչու՞։ Որովհետև ես նստած եմ, ու երբ ես նստած եմ, ոչ մի հակադրություն չի կարող լինել, ոչինչ չի կարող հակառակ կանգնել դրան։ Չկա ոչ մի ուժ երկնքում կամ երկրի վրա, որ կարողանա փոխել այն տեղը, որտեղ ես նստած եմ։ Ես նրա հետ նստած եմ երկնային վայրերում, վեր ամեն իշխանությունից եւ զորությունից, վեր ամեն քայքայումից, վեր ամեն հիվանդությունից։ Մենք բոլորս նստած ենք նրա հետ։
Սակայն եթե մենք դա չհասկանանք, ապա կշարունակենք ապրել այնպես, ինչպես ես այս առավոտ ասացի, մենք կշարունակենք ապրել ուրիշ, խավարի եւ քայքայման մշակույթում։ Մենք կշարունակենք խոսել երկմտության լեզվով եւ ակնկալել այն, ինչ այդ մշակույթում ապրողներն են ակնկալում։ Եվ Հիսուսը 10-րդ խոսքում ասում է. այնպես էլ դուք, երբ որ բոլոր ձեզ հրամայված բաներն անեք, ասացեք, թե մենք անպիտան ծառաներ ենք, որովհետև այն ենք արել, ինչ որ պարտական էինք անելու։ Եթե Աստված ասում է քեզ որևէ բան անել եւ դու անում ես, ապա մենք խնջույք չենք կազմակերպում։ Այլ խոսքով դու արձագանքում ես նրան, ինչ Աստված ասում է։ Այդ դեպքում ինչու պետք է զարմանալի լինի, որ ծառն անի այն, ինչ դու ասում ես։ Դա այն է, ինչն այստեղ ասում է, դու ունես իշխանություն խոսելու այդ բաների հետ, սակայն երբ դու չգիտես, դա դու քայլում ես երևույթով։ Մտածեք առաքյալների մասին, ովքեր շրջում էին բժշկելով մարդկանց։ Նրանց տրվել էր լիազորություն անելու այդ բաները, եւ ահա մի մարդ աշակերտների մոտ է բերում իր լուսնոտ որդուն, ով իրեն կրակի մեջ էր գցում։ Շատ անգամ ջրի մեջ էր գցում եւ աշակերտները չեն կարողանում բժշկել նրան։ Ես պատկերացնում եմ, թե ինչպես էին նրանք խառնվել, այդտեղ էին աշակերտներից 9, քանի որ 3-ը Հիսուսի հետ գտնվում էին լեռան վրա։ Աշակերտները հավաքվել ու մտածում էին, թե ինչն է խնդիրը։ Արդեն 2 շաբաթ է ինչ նրանք բժշկում են մարդկանց, ինչու այս մեկը չի բժշկվում, ու Թովմասն ասում է. գրած կգամ, որ Աստծո կամքը չէ, որ բոլորը բժշկվեն։ Դու ճիշտ ես։ Ինչն էր խնդիրը։ Հետո հայտնվում է Հիսուսը, Փառք Աստծո, եւ բժշկում է այդ մարդու որդուն։ Իսկ աշակերտները հարցնում են, թե ինչու իրենք չկարողացան բժշկել նրան։ Ձեր թերահավատության պատճառով։ Ձեր թերահավատության պատճառով, բայց մենք բժշկում էինք։ Ահա, սակայն դուք չունեք փոխհարաբերություն։ Դուք չունեք հայտնություն։ Դա մի բան չէ, որը ձեր մեջ դրված է, որը ներհատուկ է ձեզ։ Դուք շարունակում եք գործ ունենալ անհավատության հետ։ Բայց բարեկամներ, մենք հիմա ավելի լավ տեղում ենք։ Մենք նստեցինք նրա հետ, ու երբ նա նստեց, ուրեմն վերջ։ Ամբողջ իշխանությունը տրվել է նրա եկեղեցուն։ Դուք գիտեք, որ Գործք առաքելոցի 5-րդ գլխում, կարծում եմ 16-րդ խոսքում գրված է, որ մարդիկ Երուսաղեմի շրջակա վայրերից բերում էին հիվանդների, եւ սա այն բանից հետո էր, երբ Հիսուսը համբարձվեց եւ բառացիորեն նստեց երկնքում։ Բոլոր հիվանդներին բերում էին Երուսաղեմի եկեղեցի եւ գրված է, որ ամենքն էլ բժշկվում էին։ Սա այն բանից հետո էր, երբ Հիսուսը հեռացավ ասպարեզից։ Ամեն ոք, ով Երուսաղեմի եկեղեցի եկավ, բժշկվեց։ Եթե դու այնտեղ լինեիր, դու էլ կբժշկվեիր, ինչու, որովհետև նրանք գիտեին, թե ովքեր են իրենք։ Նրանք հասկացել էին իրենց լիազորությունը, նրանք հասկացել էին իրենց ինքնությունը, նրանք հասկացել էին այս բաները եւ գիտեին, որ պիտի բժշկվեն։ Եկեղեցին հիվանդության դեմ է դիրքորոշված։ Բժշկությունը մեր ամենօրյա դիրքորոշված գործառույթի մասն է։ Ահա թե ինչպիսին պետք է մենք լինենք։ Ինչու, որովհետև Հիսուսը նստեց։ Հասկանում եք, երբ նա նստեց, դա նշանակում է, որ նրա գործն ավարտվեց, ոչինչ չի մնացել անելու, ոչինչ։ Նա թափեց իր հոգին ամեն մարմնի վրա, նա եկեղեցում տվել է պարգևներ, ներառյալ բժշկության։ Ոչինչ չի մնացել անելու, բարեկամներ, ամեն բան կատարվել է։ Դրանից հետո Հիսուսն ասում է. եկեք այստեղ եւ նստեք ինձ հետ։ Եկեք նստեք, մենք իմ բոլոր թշնամիներին դնելու ենք ձեր ոտքերի տակ։ Այնպես որ հիվանդությունը նույնպես պետք է այդտեղ լինի։ Մենք պետք է շատ զայրանանք, երբ մեր մարմնում որևէ բան տեսնենք, որը խավարից է, որը սատանայից է։ Այն չպետք է լինի մեր մարմնում, եւ դու պետք է այնքան բարկանաս դրա վրա, որ վեր կենաս ու որոշես սպանել դրան։ Այլևս հարկ չկա, որ ես աղոթեմ դրա համար, ես հենց հիմա խոսում եմ դրա հետ, ես դուրս եմ կանչում դրան, ես հենց հիմա խոսում եմ դրա հետ։ Հիսուսի անունով ամեն քաղցկեղի բջիջ պետք է մահանա, Հիսուսի անունով արտրիտը պետք է չորանա եւ անհետանա, Հիսուսի անունով սրտի հիվանդությունը պետք է անհետանա, Հիսուսի անունով։ Դու միգուցե ասում ես, որ ես ցնորված եմ, ոչ, ես նստեցի նրա հետ եւ ես ունեմ այս իշխանությունը, ես ունեմ մանանեխի սերմի նման հավատք ու ես կխոսեմ այս բաների հետ եւ նրանք կհնազանդվեն ինձ ու դա չի լինի մեծ անակնկալ։ Փառք Աստծուն։ Պողոսը 2 Կորինթացիների 4-րդ գլխում ասում է. ես հավատում եմ, դրա համար էլ խոսում եմ։ Ես հավատում եմ, դրա համար էլ խոսում եմ։ Ինչին ես հավատում։ Ինչին ես հավատում։ Եվ կրկին չցանկանալով վիրավորել որևէ մեկին, խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացեք, դա չէ իմ սրտի շարժարիթը, սակայն երբ մենք շարունակում ենք խոսել իմ քաղցկեղի, իմ երիկամային հիվանդության, իմ այսինչի, իմ այնինչի, իմ ցավի, իմ դեղերի մասին, ապա դա մյուս թագավորության լեզուն է։ Մենք պետք է նոր լեզու սովորենք, եւ մենք պետք է խոսենք Աստծո խոսքը, ունենալով այն հայտնությունը, թե ով ենք մենք, ինչ համազգեստ, ինչ կրծքանշան եւ ինչ զենք ունենք։ Դու պետք է ունենաս այդ հայտնությունը, դու զոհ չես, դու հաղթող ես։
Հռոմեացիների 8:2-ն ասում է, որովհետև կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսում ազատեց ինձ մեղքի եւ մահվան օրենքից։ Այս պնդումը հենց այս պահի համար է, եթե դու վերստին ծնված քրիստոնյա ես, ապա կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսում ազատեց քեզ մեղքի եւ մահվան օրենքից։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է ցանկացած բան, ինչ դու նկատի ունես, լինի մեղք, լինի մահ, քայքայում, թե կյանքի կորուստներ։ Ոչ, ես դա չեմ ընդունում, ես ազատ եմ դրանից, ինչու, որովհետև ես նրա հետ նստած եմ երկնային վայրերում։ Ես նստած եմ նրա հետ։ Վերջերս ես այս մասին խոսում էի մեկ այլ համաժողովին, որտեղ ասացի, որ դու երբեք չպետք է աղոթես այստեղից, դու պետք է աղոթես այնտեղից։ Դու պետք է աղոթես այնտեղից, նայելով ներքև քո խնդրին ու ասես, որ ոչ մի դժվար բան չկա այն լուծելու համար։ Ինչու, որովհետև ես նրա հետ նստած եմ երկնային վայրերում, եւ երբ նա նստեց, ամեն բան ավարտվեց, եւ ես ունեմ իշխանություն, ես ունեմ նրա իշխանությունը ամեն հիվանդության վրա, ամեն քաղցկեղի վրա։ Ոչինչ չի կարող որևէ կերպ կանգնել այս իշխանության ներկայության մեջ, եւ հարկ չկա, որ ես պարեմ ու խաչի նշան անեմ կամ շրջանաձև պտտվեմ, ինձ ընդամենը հարկավոր է հայտնվել, որովհետև ես Աստծո արդարությունն եմ Քրիստոսում։ Հասկանում եք, սա նոր մտածելակերպ է։ Ես չգիտեմ, թե ձեր սխեմաներից ու սկզբունքներից քանիսն են խախտվում, սակայն սովորաբար սա այն չէ, ինչ սովորեցնում են եկեղեցում։ Մեզ սովորեցնում են, թե ինչպես պասիվ ձևով ընդունենք գողին եւ հետո այնքան հեռու ենք գնում, որ ասում ենք, թե իրականում Աստված է գողը։ Մարդիկ, սա խառնաշփոթ է, թե ինչ է։ Աստված չէ գողը։ Հռոմեացիների 8:37, բայց այս բոլոր բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց։ Այս ամեն բաներում մենք ավելի քան հաղթող ենք նրա միջոցով, ով սիրեց մեզ։ Ոչինչ չկա, որ կարող է կանգնել այն հավատացյալի ներկայության մեջ, ով գիտի, թե ով է ինքը։ Հասկանում եք, մեր խնդիրը հիվանդության խնդիրը չէ, մեր խնդիրը ինքնության խնդիրն է։ Եթե իմանանք, թե ով ենք մենք, հիվանդությունը պարզապես կփախչի մեզանից։ Հենց հիմա դուք պետք է զարմանաք, թե ինչպես կարող է որևէ հիվանդություն մնալ այս սրահում։ Դրանք պետք է հենց հիմա դողան։ Անհնազանդները միշտ չէ, որ կամենում են լսել։ Որևէ մեկը հանդիպել է նման բանի։ 7 տարի է դուք նայում եք ուսանողների դեկանին։ Անհնազանդները միշտ չէ, որ կամենում են լսել։ Այդ դեպքում ինչ եք անում։ Դուք ստիպված եք ուժեղացնել ձեր ջանքերը։ Ինչ եք անում անհնազանդ շան հետ, ինչ եք անում անհնազանդ երեխայի հետ։ Պետք է ուժեղացնեք ձեր ջանքերը։ Պետք է ամրապնդեք ձեր դիրքերը, դուք պետք է դա կրկին անեք։ Ատաղծագործության մեջ մեխերի տարբեր չափեր կան։ Կան նաև մուրճերի տարբեր չափեր եւ որոշակի մեխեր պահանջում են որոշակի մուրճեր։ Կան մեխեր, որոնք մեկ հարվածով կարող ես մեխել։ Լավ ատաղծագործը 1-2 հարվածով մեխում է վերջին մեխը եւ գործն ավարտված է։ Բայց կան ավելի մեծ մեխեր, ես մոռացել եմ տերմինաբանությունը 16 պենի էր, թե ինչ, սակայն կան ավելի մեծ մեխեր, կան նաև մեծ ու փոքր սեպեր եւ դրանց համապատասխան մուրճեր։ Այդ մեխերից ու սեպերից մի քանիսին հարկավոր է մի փոքր ավել հարվածել։ Կան որոշ հիվանդություններ, որոնց ընդամենը պետք է խաչաձև աչքերով նայել եւ նրանք կհեռանան, սակայն կան այլ հիվանդություններ, որոնց հարվածելու համար ավելի մեծ մուրճ է հարկավոր։ Դրանք հավատք եւ համբերություն են պահանջում, դրանք համառություն են պահանջում, դրանք պահանջում են, որ դու տոկուն լինես եւ շարունակես պայքարել ու հռչակել այդ հաղթանակը, որ տեսնես քեզ ապագայում եւ ուրախանաս այդ հաղթանակով։ Դու պիտի խոսես դրա հետ, խոսես դրա հետ այնքան, մինչեւ որ այն ի վերջո ասի՝ լավ, ես հանձնվում եմ։ Բայց դու պետք է համոզված լինես։ Ես չգիտեմ, թե որ չափի մեխով ես դու հիմա աշխատում, ինչ խնդիր կա քո կյանքում, սակայն դու ունես իսկապես մեծ մուրճ։ Դու ունես Հիսուսի մուրճը եւ երբ նա նստեց, ամենաարտասովոր բանը, որ նա ասաց, սա էր՝ նստիր ինձ հետ։ Դա նշանակում է, որ այս սենյակում գտնվող յուրաքանչյուրի մեջ ներդրվել է նրա իշխանությունը, նրա զորությունը, նրա խոսքը, նրա ներուժը։ Նա էլ ավելի հեռու է գնում ասելով, որ ինչ որ աղոթք անելով խնդրեք, կլինի ձեզ, տարածեք արքայության ավետարանը, ձեռքերը դրեք հիվանդների վրա, գործի անցեք։
Պատկերացնում եք, թե ինչ է Հիսուսը մտածում, երբ տեսնում է, որ եկեղեցին իր ժողովրդին ասում է, որ ինքը գող է։ Պատկերացնում եք այն ցավը, որ Աստված վերապրում է իր սրտում։ Ես այս երեկո այստեղ եմ, որ քեզ ասեմ, որ նա գող չէ։ Ամեն։ Հուսով եմ, որ դուք վերցրեցիք այս հոգին։ Հուսով եմ, որ դուք հասկանում եք։ Ես քարոզում եմ ձեզ, ես քարոզում եմ ինձ։ Մենք կարիք ունենք ինքներս մեզ բորբոքելու։ Եվ ես նկատի ունեմ, որ հրաշալի է, երբ Քրիստոսի մարմնում մենք աղոթում ենք մեկս մյուսի համար, դա օրհնություն է։ Սակայն դու պետք է մուտք գործես այն բանի մեջ, ինչը քո ներսում է, եւ գիտակցես, որ քո վերաբերմունքը պայքարի 90%-ն է։ Դու պետք է բարկությամբ լցվես հիվանդության հանդեպ, որովհետև ինչպես Էնդրյուն է սովորեցնում, եւ ուժովները հափշտակում են նրան։ Հիվանդությունը բռնություն է արքայության նկատմամբ, աղքատությունը բռնություն է արքայության նկատմամբ, ճնշվածությունը բռնություն է արքայության նկատմամբ։ Ինչ ես անելու այդ կապակցությամբ։ Ինչ ես անելու դրա վերաբերյալ։ Սա նման է նրան, որ ես երեկոյան տուն գնամ, մտնեմ ներս ու տեսնեմ, որ այնտեղ իմ աթոռին մի մարդ է նստած, ով ուտում է իմ չիփսը, դիտում իմ հեռուստացույցը, սիրում իմ շանը, իսկ իմ կինը խոհանոցում նրա համար ինչ-որ բան է պատրաստում։ Ինչ պետք է ես ասեմ։ Ես նրան կհարցնեմ, ով ես դու։ Իսկ նա կասի, ես տեղափոխվել եմ այստեղ։ Այժմ սա իմ տունն է։ Սա իմ շունն է, սա իմ չիփսն է, իմ աթոռն է, իմ հեռուստացույցն է, իմ կինն է, իսկ ես կասեմ ոչ։ Նա էլ կասի, իսկ ինչ ես անելու դրա համար։ Ես կգնամ նկուղ, կգտնեմ իմ ծանրաքարերը ու կսկսեմ բարձրացնել։ Չափազանց ուշ է։ Դու պետք է հիմա բարձրացնես քո ծանրաքարերը։ Դու պետք է հիմա խորասուզվես խոսքի մեջ, դու պետք է հիմա պարզես, թե ով ես դու։ Ոտքի կանգնիր ինձ հետ։